Ժամանակին կար մի հեռուստասերիալ, որը կոչվում էր «Հրեշտակների դպրոց»։ Այնտեղ գլխավոր դերը մարմնավորող Տիգրան Մակարյանը, ով էկրաններին առաջին անգամ էր երևում, միանգամից գրավեց բազմաթիվ աղջիկների սրտերը։ Այդ հեռուստասերիալից հետո նա շարունակեց իր դերասանական կարիերան անավարտ թռիչք գեղարվեստական ֆիլմում, սակայն դրանից հետո էկրաններին այլևս նրան չտեսանք։ Մտածում էինք միգուցե տևական ժամանակ հետո նորից կվերադառնա ասպարես, բայց ոչ, թողեց իր դերասանական կարիերան ու սկսեց շարունակել իր առաջնային մասնագիտությամբ։ Նշենք նաև, որ նա ավարտել է Երևանի թատրոնի կինոյի պետական ինստիտուտը և սովորել է Արմեն Էլբակյանի արվեստանոցում, նաև խաղացել է Էլբակյանի անվան թատրոնի մանկապատանեկան ներկայացումներում։ Իհարկե թատրոնում աշխատելուց հետո բոլորի համար բարդ է լինում թողնել այդ ամենը, սակայն եթե դու ունես մեկ այլ նախասիրություն, պետք է անպայման շարունակես դրանով։